Ինչ կասեք Նիկոլ Փաշինյանին, եթե հանդիպեք կամ ձեր դիմաց դուրս գա։ Ես չեմ ուզում Նիկոլ Փաշինյան, որովհետև արդեն գյուղը քանդում։ Փաշինյանը աչքս չտեսնա։ Ավելի ճիշտ է, որ աչքս չտեսնա, թե չէ Ինչու՞։ Չէ, կարող է պիս կպնեմ դրան։ Այստեղ ոչ թե կարող է 100% էլ չեմ ուզում տեսնամ, ախպոր պես։ Բայց ես Ալիևի որ այդքան բանը լկստվցրել է, դա ես դու դրա համար, այսքան երկիրը որ էս վիճակին է, որ այդ Ալիևը որ եկան մեզ սարքել այս է, ես իշխանասարի գլխին ես է նստած, որ եկան նայում ենք, թուրքերը եկել են, ստե ամբողջ դարերի ընթացքում ստե թուրք չի երևացել, հիմա թուրք եկել են իշխանասարը սարքել երկու մասի, մեր գլխին նստել։ Հենց դրա համար։ Հենց դրա համար, որ մեր լրի բարձունքները թուրքի նստած է։ Որ դրա համար, որ ամեն օր բանը բան են գալիս, թուրքերը գալիս են, թուրքերը բերում ենք Սյունիքը, պիտի բերենք, տեղավորենք, իրանք էլ մի բերան ասում չեն, արա դու ով ես որ գաս Սյունիքը, բա որ մեր բան այդքանը փախել են եկել, փախել են եկել, դրանց խճ ես ասում որ հետ են գնալու։ Խճ են հետ գնալու, նրանք պիտի ինչով են նրանք առավել, ով են եղել իրանց կյանքում, որ եկել են մեր գլխին նստել։